Թեզին որ տեսնեմ, մահ եմ սպասում, թե պատգամաբեր արհավիրքի բոտ, եթե գրագիր կորստյան մուրհակ, թե օրինապա անեց քունզով, եթե քարոզիչ ոտքերի փոշու թոթափում միայն, եթե բարեպաշտ հանդիմանություն, եթե անզգամ կսկից ու մուրմոք, թե ջրով փորձվեմ պիտի խորտակվեմ, թե դեղ ընդունեմ պիտի մահանամ, եթե տեսնում եմ ինձ հասնող բարիք, փախուստ եմ տալիս չար կասկածներով, թե բարձրացրած ձեռք կորանում նկուն, թե մի խրտվիլակ սարսում մահաբեկ, ընդոստնում ամեն թեթև թնդյունից, դողում երբ հանկարծ հրավիրվում եմ խրախճանության, իսկ եթե մեծից ես ներկայանամ, պիտի սարսափեմ, պիտի կարկամեմ, եթե կանչվելու լինեմ հարցումի, եթե իրավմամբ քննվելու լինեմ, պիտի համրանամ, գախտնի ծածկապես ներսս մթերված, երկաթպատող թարախան վերշտագնապում է ինձ, շնչառությանս միջոցին մերքուստ ամբուժելի ու խորը վերքերից ավել ազդելով, որից նվաղած ձայնիշ չարաչար աղաղակները, արտասվախառն ու կողկողագին, թախիծով հոգուս, իղծ աղերսներով, այլև ինձ համար ինձ հետ աղոթող, երկրաստեղծ բոլոր նահատակների ամենանվեր ողբ ու հետությամբ, այս ստորային վայրերից դեպի ամենահնար բարեգործիտ եմ երկինք առաքում, շնորհիր ով Տեր անդորություն ու հանգստավետ կյանք, զուր աշխատությամբ խեղճ հոգնաբեկիս, դու որ համայն ես ամեն ինչի մեջ և ամեն ինչով միշտ փառաբանված։ Ողբերգությանս այս հյուսվածքին ահա մի ուրիշ մասը ավելացրի, շնորհաձիրին ընծայելով նոր արտասուքների առատ պտուղներ։ Քննելով խորքերն անձիս կորստյան, չափն ու սահմանը երբեք որոշել չկարողացա։ Ջանացի գետ այն մասամբ պատկերել, սակայն լարելով ողջ արագությամբ թևերը մտքիս, էությամբ բնավ հասու չդարձա, և պարտությունն իմ բանականության, ձեռքս առած որպես բարկության բաժակ, անզորությունն այդ հոգիս ծվատող, իբրև ճաշակում մահվան ըմբեցի։ Մի աներևույթ բարկ կրակրան, բորբոքվում է մեջս անուն զովանալի, ասես թե անտես երում են սաստիկ, անշիջաների հալոց քուրաներ, թունոտ նետերի սլակներ են խոր, մխրճված սրտիշ շտեմարանում, մահու տանջանքով լյարդս են խոցոտում, խիթերը բռնած երակները ողջ, տագնապի տենդն է դուրս գալուն անզոր, գալարվում անել աղիքներիս մեջ, անմարժ հրայրքն է լափել մոլեգին, երիկամներս երկու կողմերից, անտանելի դառն մաղձն է կոկորդիս նախադուրն հասել, շնչափողիս մեզ չնչում են խրպոտ ու հուսակտուշ ավաղի ձայներ, իմ իսկ էության մասերն համորեն մեկ-մեկուն ներհակ պատերազմում են անվերջ իրար դեմ, երկչոտությամբ ու տագնապով վարան վտանգի մեջ է, այնտեղ ամեն ինչ թեև հարազատ, բայց անհաշտելի ոսոխների պես դավաճանապար ջարդում են իրար, թաղված մեղքերի գարշերի տիղմում, ոչ մեռած եմ ես և ոչ կենդանի, ու պատշապարտի կասկածությամբ հայացքս քեզ եմ ուղղել բարերար, որպեսզի կյանքի այս անհույս վիհից դուրս բերես դեպի սա անցկարի։ Որպեսզի խոսքս կրկնաբանությամբ շատախոսության չվերածվի ու առավել ևս դառնա ողբալի, ասեմ, պարզապես թշվառս բնավ արքայություն չէ, որ հանդգնում է խնդրել նրանով, այլ թեթևություն տառապանքների, ոչ թե հավակնոտ ակնկալում է ապրողների հետ լուսաբնակ կյանք, այլ խավարակյաց զգայական շունչ մեռյալների հետ, ոչ թե հույս ունի բարձրացածներին ընկերակցելու, այլ լքվածներին, խորտակվածներին։ Հանգստի ժամին նա միշտ լինում է տանջահար հոգնած, խրախճանքի մեջ տխուր ու տրտում, դեմքով միշտ շպտում, բայց մտքով խոցված, տեսքը ձիծաղ կոտ, աչքը ողբի մեջ, արտաքուստ թեև ձևանում է շատ հանգիստ սփոփված, բայց արտասուքը լուր վկայում է կսկիծը սրտի։
երկու ընպանակ ունի ձեռքերում, մեկն արյունովլի, մյուսը կաթով, երկու բուրվարներ կայծագնացն ցուղ, մեկը խնկաբույր, մեկը ճենջահոտ, անոցներ երկու համեմունք կրող, մեկը քաղցրություն, մեկը դառնություն, զույգ բաժակ երկու պարունակությամբ, մեկը արտասուք, մյուսը ծծումբ, գավաթներ բռնած մատների ծայրով, մեկի մեջ գինի, մյուսում լեղի, տեսնում է բացված զույգ ներհակ դռներ, մեկը դեպիլած, մեկը վրիպում, հակարագործ երկու հալոցներ, մեկն արծարծում է, մյուսը շիջում, աչքերի խոժոր հայացք երկդիմի, մեկն անզգալի չնչին ողորմամբ, մյուսը ցասմամբ ժանտ ու անող, բարձրացրած երկու ահեղ բազուկներ, մեկն հարվածելու, մեկը մերժելու, մի դեմք երկակի արտահայտությամբ, տխուր ու ցասկոտ, մեկի փոխարեն երկու կշտամբանք, մեկը ներկայի, մյուսն ապառնու, տարակուսերի երկու ապավեն, մեկը թերևս, մյուսը գոնե, նույն բերանի մեջ երկակի բարբար, մեկը եղկություն, մյուսը խռովք, երկու զգացում միևնույն սրտում, մեկը կեղակարծ, խապուսի, խույսի, մյուսն աներկված ստույգ կորստ, ահագնատեսիր մթին խառնամուտ, միամբ երկտարապ նետեր ու քարեր, ահեղ որոտմում երկու պորտքումով, մեկը կարգտաբեր, մյուսն հրացան, ցավագին գիշեր երկու վտանգի ողբի ու մահու, առավոտ ցքո կրկնակի գուժով, մեկն սպառնացման, մյուսը սաստի, զույգ արեգակներ երկու ծաքերից, մեկը խավարի, մյուսը կիզման։ Արդ ամենքին էլ դու ես ստեղծել, բոլորն էլ քոնն են, միայն բարերար, ուստի բոլորին պիտի ողորմես, եթե մինչև իսկ մեղանչած լինեն, քոնն են, քանի որ քո հաշվի մեջ են և ճանաչում են զորությունը քո։ Համարձակվում եմ ասել, թե նա, ով գովեստներով է դիմում բարձրյալիդ և ընդունում է, որ կաս աներկբա, եթե մինչև իսկ կրկնակի յոթն հեղ վարակված լինի հանցապարտությամբ, համաձայն փորձով հաստատված խոսքի, քոնը չէ միթե։ Երբեմն արշնաթույր ագռամների մեջ տեսնում ենք նաև երամներ ջերմակ աղավնիների, ձիերի մեջ գոր խրող տանմաքուր, որոչներ խոնար հանդարտաբարով, գազանանման շների թվում նվիրյալ գառներ, դաժանության մեջ բարեհոգություն, թերատության մեջ կատարելություն, գորոզության մեջ հեզամտություն, ստահակության մեջ ճշմարտություն, խորամանկության մեջ շիտակություն, խարդախության մեջ ուղղամտություն, լպիրշության մեջ առաքինություն, անգթության մեջ ողորմածություն, թշնամության մեջ հաշտասիրություն։ Ուստի և երբեք չկարողացա դատել ճշտապես, երկրածիններից ով պիտի արդյոք արժանի դառնա քեզ ժառանգելու, զի դու կարող ես միայն կշտամբել անաչարորեն կամ արդարացնել իրավակշիռ և մաքրագործված ամբարիշտներին և այն պոռնիկին, որ զղջացել։